կորուպցիոն զրո ռիսկ, բյուրոկրատական զրո քաշքշուկներ, Բագրատաշեն, Բավրա ու Գոգավան պետական սահմանակետերում սա հնարավոր կլինի 2016 թվականի վերջին։ Սա նշանակում է ժամանակակից արդիականացված սահմանային ենթակառուցվածքներ։ Արդիականացված սահմանակետ նշանակում է ռոպեների ընթացքում պետական սահմանի հատում քաղաքացիների համար։ Ռոպեներ են տևելու նաև բեռնատար մեքենաների ու տրանսպորտի մուտքն ու ելքը։ Իսկ եթե սահմանված ժամկետը խախտվի, համակարգը կհազանգի։ Այդպես ընդունված է հին աշխարհում, Եվրամիության դեղին գիրքն է պահանջում։ Հայ-վրացական սահմանի արդիականացման ծրագրի արժեքը 62 միլիոն եվրո է։ Մեկ ամիս առաջ Եվրոպական միությունը հաշվի առնելով դրական ընթացքը լրացուցիչ 20 միլիոն եվրոյի դրամաշնոր հատկացրեց այս ծրագրի համար։ Այս դրամաշնորով տեխնիկական արդյունավետ զննություն իրականացնելու համար Հայաստան կներկրվեն ժամանակակից սարքավորումներ, որոնցով հնարավոր կլինի ոչ միայն տրանսպորտային միջոցների, այլև վագոնների զննումը։ Այրում կայարանում նախատեսվում է շուրջ 7 միլիոն եվրոյի շրջանակներում հատուկ տեխնիկական հագեցված սարքավորումների տեղադրում, որը հնարավորություն կտա ցանկացած երկակի նշանակության ապրանքներ, աստված չարած է թմրամիջոցներ և այլ վտանգավոր ուրեմն ապրանքների ամբողջությամբ ուրեմն մուտքը կասեցնել։ Եվրամիությունը նաև կօգնի հայ-իրանական սահմանակետի արդիականացման հարցում։ Նախապատրաստական աշխատանքների համար այս տարի 500,000 եվրո դրամաշնոր կտրամադրվի Մեղրիի անցակետը միջազգային չափանիշներին համապատասխանեցնելու համար։ Գիտեք, վերջի դեպքը, երբ որ 1 տոննա հերոին հայտնաբերվեց, իսկ դա հիմնականում տեխնիկական սարքերի շնորհիվ է։ Բացի սահմանակետերից, արդիականացվելու են նաև Հայաստան-Թուրքիա և Հայաստան-Իրան պետական սահմանները։ Սա արդեն Ռուսաստանի հետ գործակցության շրջանակում։ Թուրքիայի հետ մենք ունենք փակ սահմաններ, այդ սահմանները պետք է արդիականացվեն, միջով մի օր այդ սահմանները ուրեմն բացվեն։ Ազգային անվտանգության խորհրդի աշխատակազմը ռուսական Ռոսգրանիցա պետական գործակալության հետ համաձայնագիր է ստորագրել ժամանակակից պետական սահմանի պաշտպանության մեխանիզմներ կիրառելու համար, որպեսզի բացառվի ապօրինի որևէ սահմանահատում, ինչպես մարդկանց, այնպես էլ բեռների։ Սա նշանակում է, որ հնամաշ փշալարերը կփոխարինվեն ժամանակակից սարքավորումներով։ Սահմանախախտների համար մեր սահմանը պետք է լինի փակ, անառիկ։ Հայաստանը ՀԱՊԿ-ի հետ էլ է ակտիվ գործակցում։ Այս տարի համատեղ 56 նախագիծ կիրականացվի։ Սեպտեմբերի 1-ից կգործի ՀԱՊԿ Ակադեմիան։ Առաջին անգամ կազմակերպության շրջանակում ստեղծվելու են կիբերանվտանգության և թմրամիջոցների դեմ պայքարի ազգային կենտրոններ։ Վերջի շրջանում Աֆղանստան-Իրան այս ճանապարհով թմրամիջոցների հոսքի ակտիվացում է նկատվում, որպեսզի մենք կարողանանք ՀԱՊԿ անվտանգությունը ապահովել։ Ռուսաստանի հետ ռազմավարական ծրագրերը նոր թափով կշարունակվեն, նախատեսված է այս տարի գործարկել Ստեփանավանի օդանավակայանը։ Այն կօգտագործվի ոչ միայն արտակարգ իրավիճակների պաշտպանական նպատակներով, այլ նաև քաղաքացիական նպատակներով։ Գագարին համայնքում հայ-ռուս պետ ռեզերվ խոշոր ենթակառուցվածք բացելու պայմանավորվածություն կա։ Այստեղ կպահեստավորվեն Հայաստանի և Ռուսաստանի սննդի պաշարները։ Նշանակում է, որ այդ պետական պաշարների համալրմանը կարող են մասնակցել նաև մեր ձեռնարկությունները, և այդ պետական պաշարները օգտագործվելու են ինչպես Ռուսաստանի կարիքների համար, Հայաստանի, այնպես էլ այլ հումանիտար նպատակներով։ Աստղադիտարանի վերազինումը ևս հայ-ռուսական գործակցության շրջանակում է։ 2014 թվականը բավականին հագեցած կլինի ազգային անվտանգության խորհրդի համար։ Արթուր Բաղդասարյանը հույս է հայտնում, որ այն նույնքան արդյունավետ կլինի, որքան 2013-ն էր։ Թերեզ Ակադայևչյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։